Հաստատում եմ, ինքն էլ լավ օգնական էր։ Նարեկ Մալյանին միայն հիշեցնեմ, որ իրեն այդքան ոգևորած 2018-ի ելույթում ես նաև ասել եմ. «Կուռքեր չեմ ընդունում»։ Եվ հետո Էդգարն ու Նարեկն են ինձ պարտադրելու այսօր անել մի բան, ինչին ես չեմ հավատում։ Ո՞ւմ են պարտադրելու։ Ես կճնշեմ այդ պատգամավորին, ասում է Նարեկը։ Դե արի ինձ ճնշի։ Նարեկը հաճախ լկտի անում է։ Ասում է. 2021-ին խաբել են ավանտյուրիստի նման, քվե էին կլյանչի տանում, ընդդիմադիր աֆերիստներ, անբարոյական կեցվածք ունեն։ Սիրով ասեմ, լկտիությամբ Նարեկի հետ կարող են մրցել միայն մի քանի ՔՊԱ-ական պատգամավորներ։ Հարգելի լրագրողներ, թող ձյուն չգա Նարեկ Մալյանի, Էդգար Ղազարյանի գլխին, թող կանաչ արև ունենան, բայց թող չափերը ճանաչեն։ Կեղծ օրակարգով հասարակությանը մոլորեցնող ՔՊ-ն հերիք է։ Վերջերս Հանրապետության երրորդ նախագահը ասաց, որ իշխանափոխության ծրագիր ունեն մինչև 26 թվականը։ ՀՀԿ-ն նաև միշտ հայտարարել է, որ ոչ մի ընդդիմադիր ուժ միայնակ իշխանափոխություն չի կարող անել։ Ուրեմն այդ ծրագիրը կներկայացվի, կտեսնենք։ Վստահ եմ, այդ ծրագիրը հենց այսօր իմպիչմենտ սկսելը չէ։ Ինձ համար այս թեման այլևս փակ է, որովհետև Հայաստան դաշինքի և երկրորդ նախագահի դեմ կազմակերպած այս արշավը բարոյական չէ։ Իսկ ինչը բարոյական չէ, արդյունավետ չի լինելու։ Շնորհակալ եմ, հարցեր չկան։